Բարի երեկո։ Թթվածնի պարունակության նվազումը օրգանիզմի հյուսվածքներում կարող է բերել թթվածնային քաղցի։ Այն բավականին հաճախ հանդիպող խնդիր է, որը կարող է հանգեցնել տարբեր ախտաբանական գործընթացների առաջացմանը։ Թթվածնային քաղցի առաջացման պատճառները տարբեր են՝ դժվարաշնչությունից մինչև ֆիզիկական գերծանրաբեռնվածություն։ Թթվածնային քաղցի և դրա հետևանքով առաջացող խնդիրների մասին կզրուցենք անաստեզիոլոգ, ռեանիմատոլոգ, սուր և քրոնիկ ցավի մասնագետ Վահե Խարացյանի հետ։ Բարի երեկո։ Ընտրեմ։ Ինչ է թթվածնային քաղցը։ Թթվածնակաղցը դա մի վիճակ է, եւ հյուսվածքները չեն ստանում բավարարականակությամբ թթվածին։ Որոնք են առաջացման պատճառները եւ ռիսկի գործոնները։ Բազմաթիվ պատճառներ կան թթվածնակաղցի առաջացման համար, բազմաթիվ սուր եւ քրոնիկ հիվանդություններ, մասնավորապես շնչառական համակարգի, օրինակ թոքերի քրոնիկ օբստրուկտիվ հիվանդություններ, բրոնխիալ աստմա, սրտանոթային հիվանդություններ, սրտային անբավարարությունը, կորոնար անոթների հիվանդությունը եւ բնածին կամ ձեռքբերովի սրտային առատները։ Բայց եւ այնպես այստեղ պետք է նշել, անկախ նրանից, թե որն է առաջացման պատճառը, հյուսվածքային մակարդակով թթվածնակաղց առաջացնում է երկու հիմնական մեխանիզմով։ Դրանք են. Առաջինը, երբ այունը չի հագնում բավարարականությամբ թթվածնով, եւ երկրորդը, բավարարականությամբ այունը չի հասնում հյուսվածքներին։ Ինչ ախտանշաններով էի հայտ գալիս։ Ախտանշանները, նախ մինչև ախտանշաններից խոսելը պետք է նշեմ, որ թթվածնակաղցը լինում է սուր եւ քրոնիկ։ Սուր թթվածնակաղցի պարագայում ախտանիշները ուղիղ համեմատական են թթվածնակաղցի ծանրության աստիճանից։ Մասնավորապես թեթև աստիճանի թթվածնակաղցի դեպքում կարող է դիտվել միայն հաճախասրտություն եւ հաճախաշնչություն։ Այնինչ ծանր աստիճանի թթվածնակաղցի պարագայում կարող են լինել շատ ծանր խնդիրներ, տարբեր օրգան համակարգերի խանգարումներ, ընդ որում դա չի կարող է չշրջանցել ոչ մի օրգանները, այսինքն խնդիրը կարող առաջանալ բոլոր օրգան համակարգերում։ Իհարկե պետք է նշել, որ առաջինը այստեղ խոսքը գնում է կենտրոնական նյարդային համակարգի մասին, մասնավորապես գլխուղեղի, քանի որ գլխուղեղը ամենաքիչն է պաշտպանված թթվածնակաղցից։ Կարող են դիտվել գիտակցության խանգարման տարբեր աստիճաններ, ընդուկ մինչև կոմատոս վիճակներ եւ մահ։ Կարող են դուժել նաեւ այլ օրգան համակարգերը, կարող է դիտվել լյարդի, երիկամների, աղիների գործունեության խանգարում, հատկապես եթե հիպոքսիայի պատճառը տեղային արոնամատակարարման խանգարումն է։ Եթե խոսենք քրոնիկ վիճակներից, ապա քրոնիկ հիպոքսիայի առաջացման պարագայում օրգանիզմը հասցնում է ակտիվացնել իր կոմպենսատոր հնարավորությունները եւ ախտանիշները ոչ այնքան ակնհայտ են։ Այնուամենայնիվ կարելի է նույնիսկ առանձնացնել սպეციფიկ հատուկ ախտանիշներ, որոնք դիտում են քրոնիկ հիպոքսիայի ժամանակ, դրանցից է օրինակ թմբկափայտային մատների ախտանիշը կամ հիպոկրատի մատներ, այսպես կոչված։ Այդ պարագայում առաջանում է մատների դեֆորմացիա, նմանվում են թմբկափայտերին, եւ եղունգների դեֆորմացիա նմանվում են ժամացույցի ապակուն։ Սա ցույց է տալիս, որ կա առկա երկարատև արոնամատակարարման եւ թթվածնի մատակարարման խնդիր վերջույթներում։ Հետաքրքիր է, որ հիվանդությունները կարող են առաջացնել թթվածնային քաղց։ Բազմաթիվ հիվանդություններ կարող են առաջացնել թթվածնային քաղց, ինչպես արդեն նշեցի նախորդ հարցերում, շնչառական եւ սրտանոթային համակարգի տարբեր հիվանդություններ կարող են առաջացնել իհարկե թթվածնային քաղց։ Այստեղ պետք է մի բան ավելացնեմ, կախված պատճառից, հիմնական պատճառից մենք տարբերում ենք հիպոքսիայի տարբեր տեսակներ։ Օրինակ, կարկա է բարոմետրիկ հիպոքսիա, երբ որ մթնոլորտային ճնշման անկման պարագայում առաջանում է թթվածնային քաղց, կա անեմիկ հիպոքսիա, դա դիտվում է հեմոգլոբինի կոնցենտրացիայի, հեմոգլոբինի քանակի իջեցման պատճառով, հիպոքսեմիկ հիպոքսիա իհարկե, եւ տոքսիկ հիպոքսիա մասնավորապես թունավորումների պարագայում, օրինակ ցիանիդով թունավորման ժամանակ։ Ինչ բարդություններ կարող են առաջացնել թթվածնային քաղցը։ Տեսեք, թթվածնային քաղցը կյանքի սպառնացող իրավիճակ է, որը պահանջում է շուտապույտ բուժում։ Եթե ոչ, կարող են առաջանալ բազմաթիվ բարդություններ։ Բարդությունները կարող են դրսևորել բոլոր օրգան համակարգերում, կարող է դիտվել բոլոր օրգան համակարգերի ֆունկցիայի խանգարում, ինչպես նշեցի նաև առաջինը կդդթվի կենտրոնական նյարդային համակարգում, գլխուղեղում, ընդ որում խնդիրը վերջնական լուծելուց հետո մենք կարող ենք ունենալ հետևանքներ, այսինքն դա կարող է դրսևորել տարբեր աստիճանների նյարդաբանական դիֆիցիտներով։ Իհարկե բարդություններ կարող են դիտվել այլ օրգան համակարգերում, նույնպես բերել սրտային անբավարարության, լյարդային, աղիների ֆունկցիայի խանգարման եւ այլն։
Հետաքրքիր է, բժշկական դիմակների կրումը արդյոք կարող է բերել թթվածնային քաղցի։ Տեսեք, բժիշկները իրենց առօրյա պրակտիկայի մասշտաբես կրում են դիմակներ եւ ոչ մի անգամ չեն հասկացել, որ կարող է թթվածնի բժշկական դիմակներ թթվածնի քաղցի պատճառ հանդիսանալ եւ այդ հարցի պատասխանը մեզ համար ակնհայտ է։ Բայց վերջին տարիներում ակնհայտ է ոչ, չի կարող բերել։ Չի կարող առաջացնել, այո։ Բայց հասկանալի է հարցի իմաստը, որովհետև վերջին շրջանում կապված կորոնավիրուսային համավարակի հետ այդ հարցը բուրըն քննարկում է ոչ միայն Հայաստանում, այլև ամբողջ աշխարհում, եւ երևի թե հենց այդ բուրըն քննարկումը ստիպեց որոշ մասնագետների, որ փորձեն այդ հարցի պատասխանը տրամաբանական դաշտից տեղափոխել ապացուցողական դաշտ։ Այսինքն կատարվեցին տարբեր հետազոտություններ, եւ որոնք ինչպես եւ սպասում են ցույց տվեցին, որ բժշկական դիմակ, ինչպես նաեւ կտորե դիմակները չեն կարող առաջացնել թթվածնային քաղց։ Ինչ բուժում է առաջարկվում այս դեպքում։ Տեսեք, բուժման բոլոր մեթոդները կարելի է խմբավորել 3, ավելի ճիշտ 4 հիմնական խմբի մեջ։ Առաջին խումբը դա ապահովել թոքերի օդափոխությունը։ Ինչպես է այդ արվում։ Եթե կոնկրետ դեպք քննարկենք, օրինակ թոքի օդափոխությունը խանգարվել է, ենթադրենք բրոնխիալ ասթմայի պատճառով։ Այս պարագայում սովորական բրոնխալայնիչները կարող են լավացնել օդափոխությունը եւ այդ խնդիրը լուծի։ Ավելի ծանր դեպքերում արդեն անհրաժեշտություն կարող է առաջանալ դիմել թոքերի օդափոխության ոչ ինվազիվ համակարգերի, CPAP, BPAP համակարգերի, high flow բարձր հոսքով համակարգերի, ավելի ծանր իրավիճակներում կատարվել ներշնչափողային ինտուբացիա եւ սկսել թոքերի արհեստական օդափոխությունը։ Երկրորդ խումբը ներառում են գործողությունները, որոնք բարձրացնում են թթվածնի կոնցենտրացիան ներշնչվող օդի մեջ։ Կարելի է օգտագործել տարբեր թթվածնային սարքավորումներ, իսկ հասցնել այդ թթվածինը դեպի թոքեր օգտագործելով քթային փողրակներ, դիմակներ կամ թեկուզ վերաթվարկված ինվազիվ եւ ոչ ինվազիվ համակարգերի թոքերի շնչառության։ Երրորդ խումբը դա ապահովել դիֆուզիան, թթվածնի դիֆուզիան այդ գազային խառնուրդից դեպի այրան մեջ։ Սա ամենաբարդ խնդիրն է։ Իհարկե, եթե ունենք կոնկրետ իրավիճակներ, կոնկրետ հիվանդություններ, մասնավորապես թոքաբոր, օրինակ կամ թոքի այտուց, ապա լուծելով այդ հիմնական հիվանդությունը կարելի է այս խնդիրը վերացնել։ Բայց եւ այնպես լինում են դեպքեր, երբ հնարավոր չի լինում լուծել այս խնդիրը, այս պարագայում օգնության է հասնում, այսպես ասած, էքստրակորպորալ օքսիգենացիան։ Ինչա դա իրենից ներկայացնում, դա սարք է, որի շնորհիվ հնարավոր է լինում այունը հագեցնել թթվածնով օրգանիզմից դուրս եւ նորից վերադարձնել օրգանիզմ։ Ծառահեղ դեպքերում կիրառվում է հենց այս մեթոդը եւ վերջում իհարկե ապահովել այրան բավարար մատակարարումը հյուսվածքներով։ Արդյոք կարելի է կանխարգելել այս խնդիրը։ Կանխարգելում է հիմնականում ուղղված այն քրոնիկ հիվանդությունների կանխարգելմանը, որոնք կարող են առաջացնել թթվածնային քաղց, շնչառական խնդիրների, սրտանոթային հիվանդությունների, այսինքն ընդունել բժիշկների նշանակած տեղուրայքը, որոնց միջոցով է հենց որ հնարավոր կանխարգելել նրանց սրացումները։ Եթե խոսենք օրինակ կանխարգելման մասին առողջ մարդկանց մոտ, մենք պետք է նշենք կար այսպես ասած բարոմետրիկ հիպոքսիա, որը ինչը իրանից ներկայացնում, կարող է դիտվել բարձրազանգապես առողջ մարդկանց մոտ, հատկապես դիտվում է ավելի հաճախ լեռնագնացների եւ ինչու ոչ դահուկորդների մոտ։ Պայմանավորված է, երբ ծովի մակարդակից բարձրանում է ամեն յուրաքանչյուր կիլոմետրին, իջնում է նաև մթնոլորտային ճնշումը, ինչը բերում է թթվածնի բարձր ճնշման անկման, հենց դա էլ բերում է հիպոքսիայի, թթվածնաքաղցի առաջացմանը։ Այս պարագայում, որպես կանխարգելում, պետք է նախորոգ մարզել օրգանիզմը, պատրաստել նման փորձությունների եւ իհարկե բարձունները հաղթահարել պարբերաբար դաթարներով։ Կանխարգելման մեթոդներից է նաև վնասակար սովորություններից հրաժարվելը, մասնավորապես ծխելուց, եւ իհարկե խնդիրների դեպքում դիմել բժշկի, ոչ թե զբաղվել ինքնաբուժությամբ։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես։ Ծննդաբերությունից հետո շատ կանայք բախվում են հետծննդաբերական դեպրեսիայի խնդիրներին. քնկոտություն, գերհոգնածություն, տրամադրության եւ էմոցիոնալ ֆոնի փոփոխություններ եւ այլն։ Ինչպես հաղթահարել հետծննդաբերական դեպրեսիան, մեզ կօգնեն հասկանալ դերասանուհի Էմմա Շաբոյանը եւ հոգեբան Մարիետա Խուրշուդյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Արդյոք բախվել եք հետծննդաբերական դեպրեսիայի։ Այո։ Մի փոքր այսպես եկեք մանրամասնենք։
Դե նախ ուզում եմ ասել, որ հետ ծննդաբերական դեպրեսիան կարծում եմ պիտի որ ունենան բոլորը, ուղղակի ոմանց մոտ դա ցայտուն է ընդգծվում, իսկ ոմանց մոտ ոչ։ Եվ կարծում եմ դա մի փոքր գալիս է նաև հղիության ընթացքից եւ հետո նաև ծննդաբերությունից ու այդպես դեպրեսիայի մեջ ընկնում ենք այն ժամանակ, երբ մեր կոմֆորտ զոնայից դուրս ենք գալիս բնականաբար, իսկ երբ մաման արդեն ծննդաբերում է, իր հին կոմֆորտ զոնայից դուրս է գալիս ու մի հատ նոր իրականության հետ է բախվում ու այդտեղ հոպ դեպրեսիան արդեն պատրաստ է։ Ասելով դեպրեսիա, ինչպես է այն արտահայտվել ձեզ մոտ։ Ինձ մոտ նախ եւ առաջ ասեմ, որ շատ էմոցիոնալ էի, շատ։ Ամեն փոքր բանից կարելի էր ընդամենը լացել, հուզվել, պանիկա եւ տրամադրության անկում, ախորժակի կորուստ, մեկ ամիս շարունակ ընդհանրապես ոչինչ չեմ ուզել ուտել, արդեն վատանում էի, նոր հասկանում էի, որ ես հաց չեմ գերել, սոված եմ, բայց սով չեմ զգացել։ Սով, հուզմունք, էմոցիոնալ ֆոնի այսպես բարձրացում։ Այո, քնի կորուստ, ընդհանրապես քունը ստանում էր, բայց չէի կարողանում քնել։ Եվ այդպես շարունակ, որ հա, եւ նաեւ քաշից հետ կապված խնդիրներ, որոնք անընդհատ ես ինձ դուր չէի գալիս։ Ես ընդհանրապես իմ արտաքինի հետ կապված հաշտ եմ եղել, բայց այս ընթացքում կռիվներ, ինչի եմ այսքան գիրացել, ես ինչը սիրուն չի, ես ինչը լավ չի, մի խոսքով բաներ, որոնք որ կանանց մոտ հիմնականում լինում են։ Այնինչ Էման նկարագրեց, սա համարվում է դեպրեսիա, հետ ծննդաբերական դեպրեսիան հենց այսպես է արտահայտվում։ Իրականում շատ նման է, բայց պետք է անպայման նաև հստակ տարբերակում գնա, տարբերակումը սովորաբար տալիս են մասնագետները, բայց մենք էլ այսօր մի փոքր կհուշենք, ինչպես կարելի է տարբերակել սովորական տրամադրության անկումը հետ ծննդաբերական շրջանում, որը շատ կարճաժամկետ է լինում, շատ ավելի թույլ էմոցիոնալ արտահայտմամբ է դրսևորվում, նման են դրսևորումները ըստ էության, բայց ավելի շատ այ տրամադրության տատանումներ, գուցե նաև ոչ կայուն քուն, գուցե նաև ոչ կայուն հուզական վիճակ, այսինքն մենք ուրախ ենք, մենք տխուր ենք, հոգնածություն, դրանք իրականում ըստ էության, ինչպես որ Էման էլ շատ ճիշտ ասաց, այո, ցանկացած հղիությունից, ծննդաբերությունից հետո կինը այդ փուլերով կարող է անցնել, դա կոչվում է baby blues կամ տրամադրության այսպես անկումներ հղիությունից եւ ծննդաբերությունից հետո։ Դեպրեսիան ինքը մի փոքր ավելի խորը վիճակ է իրենից ներկայացնում եւ իրականում ես կուզեի մինչեւ դեպրեսիայի նշաններին անդրադառնալը ընդգծել ինչու է շատ կարեւոր այսօր դրա մասին խոսել։ Որովհետեւ տեսեք, նույնիսկ ես ասեցի, հա, դե նորմալ է, որ կինը ունենա այդ խնդիրները ծննդաբերությունից հետո, եւ իրականում մեր գիտակցական կոլեկտիվ, այսպես գիտակցության մեջ նստած է, որ կնոջ համար մայրանալը լրիվ նորմալ ընթացք է, դա ֆիզիոլոգիական վիճակ է, հղիությունը, ծննդաբերությունը, երեխա ունենալը, եւ կնոջ մոտ միանգամից այսպես պետք է միանա մայրական բնազդը, ծննդաբերությունից 2 ժամ հետո ինքը պետք է պատրաստ լինի կերակրելու, ինքը պետք է պատրաստ լինի չքնելու, տակդիրները փոխելու, չքնելու, երեխայի պորտալարը մշակելու եւ այլ հաճելի եւ հետաքրքիր բաների, որոնք որ առնչվում են երեխայի խնամքի հետ, բացի դրանից նաեւ խնամք տանելու ընտանիքի նկատմամբ։ Այսինքն պատճառը նրանից է, որ պատրաստ չի կինը լինում։ Երբեմն դա, մենք պատճառներին եւս անպայման կանրադառնանք եւ Էմանել մեզ կոգնի, ասի իր կարծիքով պատճառները որտեղ էին, որտեւ իրենք ինքը բազմա պատճառային է խնդիրը։ Բայց ինչու է շատ կարեւոր, որ մենք խոսենք, անդրադառնանք ընտանիքներին, իրազեկենք, որովհետեւ մենք սովորաբար մեր ընտանիքում, մեր շրջապատում չենք ընկալում դա որպես խնդիր։ Այդ պահին ամբողջ ընտանիքի ուշադրությունը նորածին է, ամբողջ ընտանիքը կենտրոնացած է երեխայի խնամքի վրա եւ դա էլ է շատ բնականոն, որովհետեւ երեխան ոչ միայն մամայի կյանքի ընթացքն է փոխում, ամբողջ ընտանիքի բնականոն կյանքը փոխվում է։ Իսկ այդ պահին մենք մոռանում ենք, որ նոր ծննդաբերած կինը նաեւ պետք է սնվի, քնի, ինքնախնամքով զբաղվի, երբեմն ինչ որ կենցաղային գործ չանի կամ անի կիսատ, երբեմն ստանա մեզնից ավելի շատ ուշադրություն, մեզնից որպես ընտանիքի անդամներից։ Եվ այդ ամենը մոռանալով մենք նաև մոռանում ենք, որ այդ կնոջ ռեսուրսը պետք այդ երեխային խնամելու եւ մեծացնելու համար։ Հետաքրքիր, Էմա, արդյոք դուք պատճառները այսօր հասկանում եք, հետ նայելով, վերլուծելով, որոնք էին այդ պատճառները, որ այդ էմոցիոնալ փոփոխությունները տեղի ունեցան ձեզ մոտ։
Վստահաբար կարող եմ ասել, որ գտել եմ պատճառները ու պատճառները մի քանիսն էին։ Նախ պատճառներից մեկն էր, որ ես իսկապես, լինելով 27 տարեկան, պատրաստ չէի դառնալ մամա։ Դառնալ մամա, ով իսկապես կլինի այն մեր հայ հասարակության միջի մաման, այսինքն հոգատար լինի այդ գերխնամքը, ինձ մոտ չկա։ Ու ես այդ իրականությանը բախվելուց հետո մտածում էի, կարող է ես լավ մամա չեմ, կարող է ես ինչ-որ բան սխալ եմ անում, և այդ պատճառներից մեկը նա էր, որ ես լրիվ մենակ էի, այսինքն ինձ մոտ չկար ոչ մեկը, որովհետև մամաս շատ անսպասելի երկրից մեկնեց, սկեսուրս այստեղ չի, երկրում չի, ես մենակ էի, մենակ մի քանի օր ընդամենը մամաս ասացրեց ինձ հետ լինել, ու ես նաև ծննդաբերեցի կեսարյան հատումով, այսինքն իմ ծննդաբերությունն արդեն դեպրեսիվ էր ինձ համար, որովհետև ես չէի սպասում, որ այդպես կլինի, շատ դժվար ծննդաբերություն ունեցա, այ այդ տեղից սկսեց իմ խորը դեպրեսիան, այսինքն պատճառները կարծում եմ դրան Քեին. Որոնք են այդ հիմնական պատճառները, որոնք հանգեցնում են հետ ծննդաբերական դեպրեսիայի։ Տեսեք, այսօր մեկ ընդհանուր մոտեցում իրականում գոյություն չունի հետ ծննդաբերական դեպրեսիայի պատճառահետևանքային կապերի վերլուծության տեսանկյունից։ Այստեղ և սոցիալական, և հոգեբանական, և նաև ֆիզիոլոգիական առանձնահատկությունները միասին ստեղծում են այդ պայմանը, այդ պարարտ հողը, որտեղ որ դեպրեսիան աճում է։ Սոցիալական և հոգեբանական գործոններից օրինակ կարելի առանձնացնել այն, ինչ նաև Էմման առանձնացրեց. աջակցության բացակայություն ընտանիքի կողմից, հղիության անսպասելիություն, այսինքն եթե դու չես պլանավորում դա քո հիմա քո կյանքում, քո այս ժամանակաշրջանում, բայց դա տեղի է ունեցել. Երբ որ հղիությունը անցանկալի է, չպլանավորելը այլ բան է, բայց ընդհանրապես չցանկանալ երեխա ունենալ, որտեղ շատ տարբեր իրավիճակներում է կինը հղիանում և այդ երեխան աշխար գալիս, երբեմն այո, դա անցանկալի հղիություն է։ Երբեմն դա նաև մոր մոտ առկա կյանքի այնպիսի իրավիճակն է, օրինակ սոցիալական, տնտեսական իրավիճակը, երբ որ ինքը պատրաստ չի ֆինանսապես պատասխանատվություն կրել նոր ընտանիքի անդամի համար, երբեմն մայրը մենակ է, երբեմն ինքը չունի ամուսին, դա ևս խնդիր է։ Երբեմն ամուսնական զույգի խնդիրներն են պատճառ, որովհետև չկա փոխմբռնում, կինը կարծես թե կորցնում է աջակցության զգացում, այդ մեջքի զգացումը, որը որ ամբողջ հղիության և ծննդաբերությունից հետո երեխային մեծացնելու ընթացքում կնոջը անընդհատ պետք է պաշտպանված զգալու, այդ պաշտպանված լինելու զգացողությունը։ Եթե այդ զգացողությունը կորչում է կնոջ մոտ այս կամ այն պատճառով, դա ընտանեկան կոնֆլիկտներն են, դա հոր բացակայությունն է առհասարակ, բնականաբար իր մոտ ինքը արդեն ռիսկի խմբում է նման խնդիրներ ունենալու համար։ Եվ շատ այլ խնդիրներ մենք կարող ենք այստեղ որպես սոցիալ-հոգեբանական խնդիրներ թվարկել, այդ թվում կնոջ բնավորության առանձնահատկություններ, օրինակ տագնապային շեշտվածություն ունեցող, բնավորության շեշտվածություն ունեցող կանայք ավելի հակված են հետ ծննդաբերական դեպրեսիայի, ինֆանտիլ կանայք, այսինքն դեռ այդքան էլ հասունացած չեն, իրենք պատրաստ չեն մայրությանը, և դա ևս կարող է ազդեցություն ունենալ, բնականաբար հորմոնալ ֆոնի փոփոխություն, բայց այն լինում է բոլորի մոտ, և մենք հասկանում ենք, որ այնուամենայնիվ ոչ բոլոր կանայք հետագայում զարգացնում են հետ ծննդաբերական դեպրեսիա։ Բացի դրանից, ժառանգականությունը, եթե նախկինում հարազատներից ինչ-որ մեկը ունեցել է դեպրեսիվ էպիզոդ կամ հոգեկան առողջության որևէ այլ խնդիր, եթե կինը ծննդաբերությունից առաջ կամ հղիությունից առաջ ունեցել է հոգեկան առողջության որևէ խնդիր, դրանք բոլորը կարող են համարվել նպաստող գործոններ։ Այ հետաքրքիր է, թե ինչ-որ մեկը ազդեց, օգնեց այդ ամենի միջից դուրս գալու համար, և ով էր նա։ Ամուսինս շատ է ինձ օգնել, ես ինձ մենակ չզգացի, երբ հասկացա, որ ամուսինս ինձ հետ է, քույրս էլ էր ինձ օգնում, բայց ամուսինս իսկապես այդ ձեր ասած մեջք կանգնեց ու օգնեց ինձ, ու մինչև հիմա օգնում է, ես անչափ շնորհակալ եմ իրեն դրա համար, և ես շատ եմ աշխատել, շատ եմ կարդացել, ուսումնասիրել, ինչպես ձերբազատվել, ինչ անել, և հասկացա, որ դրանից դուրս գալու համար միայն մենք ինքներս կարող ենք մեզ օգնել, այսինքն անընդհատ նստել ու ասել, վերջ, ես վատ եմ, ես դեպրեսիայի մեջ եմ, ես չեմ հասցնում, ես չեմ կարողանում, վերջ, մենք երկար կմնանք դրա մեջ, բայց ես կարծում եմ, որ ես արդեն դուրս եմ եկել, մի փոքր եմ մնացել, և նաև մի քանի շաբաթ ժամկետ տանք, որ շուտ անցնի։
շատ կարևոր է եւ դրա համար նաեւ մի փոքր անդրադառնամ կանխարգելմանը, որովհետեւ հենց այս կանխարգելման փուլում իրականում մենք ոչ թե կանխարգելում ենք, որ դեպրեսիան չլինի, չառաջանա, եթե ինքը պետք է առաջանա, ինքը առաջանալու է, որովհետեւ մենք ասում ենք, քանի գործոն է ազդում, բայց կանխարգելման փուլում մենք կարող ենք զբաղվել ինքնակրթությամբ, ինչը որ Էմման շատ լավ այսօր նշեց, որ կարդացել եմ, զբաղվել եմ, հաճախել մայրության դպրոցներ, հիմա Հայաստանում եւս այդ պրակտիկան կա եւ կլինիկաներում, պոլիկլինիկաներում, հիվանդանոցներում մայրության դպրոցներ կան, որոնք պատրաստում են ծնողին այն դժվարություններին, որոնց ինքը բախվելու է անխուսափելիորեն, բայց լինում են դեպքեր, երբ որ կանայք այնքան գիտակից չեն, որքան մեր հյուրը, որքան Էմման, եւ իրենք չեն հասկանում, որ իրենց հետ ինչ որ մի բան այն չէ։ Դրա համար անպայման ուզում եմ անդրադառնալ այն նշաններին, որոնց նկատմամբ պետք է ընտանիքի անդամները ուշադիր լինեն, որովհետեւ կինը կարող է դա չնկատել կամ վերագրել դա պարզապես հոգնածությանը ծննդաբերությունից հետո, եթե երկարաժամկետ, այսինքն սկսած ծննդաբերությունից հետո 5-րդ շաբաթից եւ մինչեւ 6 ամիս, մինչեւ 1 տարի կնոջ մոտ շարունակվում է տրամադրության կայուն անկում, քնի կայուն խանգարում, ոչ թե պայմանավորված երեխայի քնի ռեժիմի հետ, այլ երբ որ կարող ես քնել, բայց չես քնում, կամ հակառակը քնում ես չափից շատ երկար, սննդի ընդունման ռեժիմի խախտում, այսինքն կամ ախորժակի բացակայություն, կամ հակառակը չափից շատ սնունդ ընդունել, առօրյա գործունեությունը, որը նախկինում հեշտ էր կամ նախկինում հաճույք էր ինչ որ մի բան պատճառում, այլևս կինը դրանից հաճույք չի ստանում, հոգնածությունը չի վերականգնվում անգամ լիարժեք քնելուց հետո, մշտական հոգնածության զգացում, մտքեր են առաջանում, որ ես լավ մայր չեմ, ես ինչ որ մի բան այնպես չեմ անում, ես տարբերվում եմ ուրիշներից, ես մեղավոր եմ, որ այս երեխային լույս աշխարհ եմ բերել, մտքեր են առաջանում նաև երբեմն, որ երեխային առհասարակ պետք է չլինի այդ երեխան եւ երեխային ուղված ինչ որ բացասական գործողություններ, վնասման գործողություններ կարող են լինել կամ մտքեր այդ գործողությունների մասին, ընդհուպ մինչեւ ինքնասպանության մասին մտքեր, այստեղ է, որ արդեն հարազատները պետք է ահազանգեն եւ դիմեն հոգեկան առողջության մասնագետին, որովհետեւ սա այն բանը չէ, որ կինը եւ հարազատները միասին կարող են հաղթահարել, անգամ ամենաաջակցող ընտանիքում, որտեղ մենք ունենք բարի եւ հոգատար կեսուր մայրիկ, օգնող ամուսին, նման խնդիրները ցավոք սրտի արդեն դուրս են գալիս իրենց հնարավորությունների դաշտից, մնացած դեպքերում, երբ որ դրսևորումները այդքան սուր չեն, իրոք հոգատարությունը, աջակցությունը ընտանիքի անդամների կողմից մի փոքր ծանրաբեռնվածությունն ու հոգսը պակասեցնել է, դելեգացիա անել, այսինքն տալ քո պարտականությունները, պարտավորությունները ընտանիքի մյուս անդամներին, անգամ ընկերներին, չգիտեմ, դայակ ունենալ, ոչինչ, որ դա ֆինանսապես այս փուլում դժվար է կամ անհնար է, բայց կնոջ առողջությունը եւ կնոջ ռեսուրսը իսկապես շատ կարեւոր է։ Եվ ինչու է շատ կարեւոր, անպայման դա ուզում եմ ասել, որովհետեւ մենք մի քիչ երեխայակենտրոն հասարակություն ենք եւ մենք ասում ենք, դե լավ, հիմա մաման, մի քիչ վատա, ոչինչ, կարեւորը երեխան լավ լինի։ Հենց առաջի հերթին երեխայի համար մոր այդ վիճակը շատ բացասական ազդեցություն ունի, որովհետև երբ որ մայրը դեպրեսիվ վիճակում է, հուզական կապը մոր եւ երեխայի միջև չի հաստատվում եւ անմիջականորեն անցնում է դեպի երեխան, մայրը չի կարողանում սիրել այդ երեխան, ուղեղը հասկանում է, որ այդ երեխան իրենն է, ինքը պետք է սիրի, այսինքն այդպես է ընդունված, իմ երեխանը, ես պետք է զգամ ինչ որ մի բան, ինքը չի զգում ոչ մի բան երեխայի նկատմամբ, ու երբեմն անգամ զգում է տհաճություն, լարվածություն եւ այդ երեխայի կողքը գտնվելու ցանկության բացակայություն, եւ այստեղ է, որ երեխայի հոգեկան, մտավոր, անգամ ֆիզիկական զարգացումը էապես տուժում է, որովհետեւ մինչեւ 7 տարեկան երեխայի կապը մոր հետ այնքան ուժեղ է, որ մոր ցանկացած հոգեվիճակի տրամադրության փոփոխություն միանշանակ հանգեցնելու է նրան, որ երեխան ունենալու է լուրջ հապաղումներ զարգացման, որոնք հայտնի չէ հետագայում կվերականգնվեն թե չէ, այնպես որ հենց զուտ որպես երեխայակենտրոն հասարակություն մենք մամային պետք է մի քիչ օգնենք։ Այ հետաքրքիր է Էմմա, այ հիմա 2 ամսական է երեխան, հասկանալով, որ սա նորաթուխ մայրիկի, չսպասելով, չհասկանալով, թե ինչ է սպասվում ձեզ, հա, երեխայի ծնունդից հետո, երկրորդ երեխայի դեպքում նման դեպրեսիա կլինի թե ոչ, ո՞նց եք կարծում։
ասում են նոր ծննդաբերած կնոջը պետք է չհարցնել երկրորդ ունենալու ես, թե չէ, ես հիմա կտրականապես ասում եմ ոչ։ Դրա համար չեմ կարող ասել, բայց կարծում եմ, որ ոչ։ Որովհետև արդեն նախապես տեղյակ ես, թե ինչ է կատարվելու քո օրգանիզմի, քո հուզական համակարգի հետ, հա, այսպես ասեմ։ Կարծում եմ, որովհետև ես կսկսեմ դրա վրա աշխատել մինչև ծննդաբերելը, այսինքն ինձ մոտ դեպրեսիան նաև եղավ նախա ծննդաբերական, և հետ ծննդաբերական։ Ես մինչև դա կկանխեմ, որպեսզի դեպրեսիան չլինի, հետո չխորանա։ Կարծում եմ դա կլինի, բայց երկրորդը դեռ չեմ պլանավորում։ Վաղ է դրա մասին խոսել, այո։ Մի քանի խորհուրդ այն մայրիկներին, ովքեր հենց այս պահին գտնվում են այդ էմոցիոնալ և հուզական ֆոնի ազդեցության տակ։ Նախ եւ առաջ անպայման գիտեք, ինչ որ մեկին, ով չասենք նույն վիճակում է, բայց գոնե հղիության նույն փուլում է, մայրության դպրոցները իդեպ այդ առումով էլ բավական լավ, այսպես շփվելու սոցիալական լավ հարթակ են ստեղծում, բայց հիմա իդեպ կան նաև խմբեր, աջակցության խմբեր համացանցում, որտեղ որ կարելի է գտնել մայրիկներին, ովքեր հղի են, ովքեր այդ նույն ապրումները ունեն, նույն անհանգստությունները ունեն, որովհետև երբ որ դու հասկանում ես, որ դա միայն ինձ հետ չի, դա արդեն հանգստացնում է։ Դու միայնակ ես, այո։ Այո, դու գիտես, որ դու ինչ որ sense առանձնահատուկ փորձով չես անցնում, շատ-շատ մարդիկ անհանգստություն ունեն, լարվածություն ունեն, տրամադրության տատանում ունեն, դու առանձնահատուկ չես, ոչ մի վատ բան քեզ հետ հիմա չի կատարվում, եւ դու հնարավորություն ունես այդ ամենով կիսվելու եւ հասկացված լինելու, որտեւ երբեմն այո, ընտանիքի անդամները ասում են, դե հիմա 4 երեխա եմ մեծացրել, սկեսուր մայրիկ օրինակ կարող է ասել, 4 երեխա եմ մեծացրել, հիմա ամեն մեկի ժամանակ ոչ էի նստելու, լացեի կամ չգիտեմ մտածեի վաղը ինչ կլինի, ամուսինը տղամարդ է, ինքը էմոցիոնալ է վերաբերվում մեր այդ վիճակին, ինքը նույնիսկ եթե մեր դրության մեջ մտնում է, միևնույնը չի հասկանում հիմա ինչ է կատարվում, դա իր համար կամ հիստերիայի նոպա է քո կողմից, դարել ես պահանջկոտ, չգիտեմ, մեկ ելակ ես պաղպաղակով ուզում մեկ թթու վարունք, մենք չենք հասկանում քո հետ ինչա կատարվում, ես չգիտեմ առհասարակ ինչ անել, ինքն էլ է մոլորված։ Իդեպ մի հետաքրքիր հոդված էի կարդում, որ հետ ծննդաբերական դեպրեսիա զարգանում է նաև պապաների մոտ, բայց դա առանձին թեմա է զրույցի և դա հաճախ չի դիտվում, բայց այնուամենայնիվ իրենք են ստրեսային վիճակում և իրենք էլ կորցնում են այդ պահին ձեր ուշադրությունը, ձեր սերը, որովհետև դուք ներսում եք, ձեր ներսում երեխայի, դեռ չծնված երեխայի վրա եք կենտրոնացած, ձեր ուշադրությունը ձեր զուգընկերոջ ամուսնու նկատմամբ պակասում է, իրենք էլ մոլորված երեխայի նման են, ասում են հիմա ստեղ սեր չկա, էլ ինձ չի սիրում, եւ դեռ ընթացքում մի բան էլ ուշադրություն, հա, արա, էս էլ արա, այն էլ արա, հիմա սա հասի, զանգում ենք ինք աշխատանքի վայրում, ասում ենք, այ հիմա ստեղս ծակեց, ընդեղս ցավաց, ինք չգիտի ինչ անի, ի վերջո մի խոսքով մեղք են տղամարդիկ, եկեք իրենց շատ չծանրաբեռնենք, իրենք առանց էլ այդ վիճակով արդեն ծանրաբեռնված են, եկեք փորձենք նաև իրենց դրության մեջ մտնել, շատ չներգրավելով մեր այդ ներքին ապրումների մեջ, գտնենք այնպիսի մարդու, որը որ մեզ կարող է հասկանալ, այսինքն հենց այդ աջակցող խմբերում ունենանք լավ ընկերներ, իհարկե կրթվենք, լիքը իրազեկվենք, որովհետև իրազեկված մարդը պատրաստված մարդ է, ինքը արդեն մարտական է տրամադրված, և պատկերացրեք, օրինակ իմ անձնական օրինակով ասեմ, երկու աղջկա մամա եմ, երբ որ առաջնեկս պետք է ծնվեր, ես այնքան շատ էի կարդացել, որ երբ որ ինքը արդեն ծնվել էր, ես ասում եմ, բայց ես որ այսքան գրում էին, որ այսքան բարդ է, ի՞նչն է բարդ, արդեն պատրաստված, իմ երկրորդը տարի ու կես հետո պլանավորված երեխա էր, այսինքն ես այնքան սենց պատրաստված ու հանգիստ էի, գիտեի, որ ինչ է ինձ սպասվում, հա, գիշերը չքնելնա, օքեյ, չքնելնա, էսա, այս խնդիրներն են, չգիտեմ, լացեց, հիվանդացավ, փորիկը, գազիկը, ասում եմ, լավ, բայց այսքան որ նկարագրում էին, երևի շուն պահելը ավելի բարդ կլիներ, ու դրա համար իմ երկրորդ երեխան շատ շուտ ստացվեց, որտեվ ես չէի մտածում, որ դա չափից շատ ինձնից ինչ-որ մեծ ռեսուրս է տանում, այսինքն երբ որ դու պատրաստ ես դրան, դու այդ ռեսուրսը պատրաստ ես ներդնել, դու գիտես ինչ է քեզանից սպասվում, ոնց որ ծանր աշխատանքի մեջ, չէ, երբ որ մեզ ասում են, որ քեզնից սա է պահանջվում, ուզում է, որ բնագավառում ուզում է լինի, կարևոր չէ, այո, սպասվող արդյունքներ են, դու ամբողջ քո էներգիան դնում ես եւ այդ սպասվող արդյունքն ես տալիս, նույնը մայրության մեջ, դու գիտես ինչ է սպասվում եւ դու ներդրվում ես, այսինքն կրթվել, իրազեկվել, հիմա ինքնակրթության համար բազմաթիվ հարթակներ կան,
եւ տեսահոլովակներով, եւ հոդվածներով, եւ բժիշկներն են խոսում, եւ ձեր հաղորդումը ի վերջո կա նաեւ որպես իրազեկման լավ հարթակ, այսինքն կարելի է ցանկացած աղբյուրից այդ ինֆորմացիան ստանալ, պատրաստվել, տրամադրվել։ Միայն լինի ցանկություն։ Այո, միայն լինի ցանկություն ու լինի ըմբռնում, որ այո, սա կյանքի ինչ որ մի փուլ է, ես ինձ տրամադրում եմ, որ այս ժամանակահատվածը ես տալու եմ իմ երեխաներին։ Իսկ հետո ես կարող եմ վերադառնալ իմ աշխատանքին, իմ կարիերային, իմ հետաքրքրություններին, դրանք չեն անհայտանալու իսպառ։ Դրանք մնալու են ինձ հետ, պարզապես մի քիչ հետո, մի քիչ հետաձգվելու են եւ վերջ։ Շնորհակալություն։ Ինչպես հասկացանք, երեխայի ծնունդը կարող է դեպրեսիայի պատճառ լինել ոչ միայն կանանց համար, այլև տղամարդկանց։ Առողջ եղեք, կհանդիպենք։